Կլավարկվի ոստիկանության ծառայության մասին օրենքը ներքին գործերի նախարարի ներկայացրած նախագծով առաջարկվում է լուծել 3 խումբ հարցեր։ Սարգսյանի խոսքով առաջինն ու ամենակարևորը կադրային փոփոխությունն է։ Որոշվել է ոստիկանության համակարգ մուտք գործելու վերին շեմը 35 տարեկանը հանել օրենսդրական կարգավորումներից կենտրոնանալով անձի որակական ֆիզիկական հատկանիշների կրթության վրա։ Երկրորդ փոփոխությունը վերաբերում է համայնքային ոստիկանությանը։ Առաջարկվում է քրեական ոստիկանության օրինակով ունենալ բաց ընդունելություն, որտեղ թե քաղաքական անձինք թե ոստիկանության ծառայողները մաս կկազմեն ընդունելության։ Եթե ներքին գործերի նախարարության կրթահամալիրում բարեհաջող կավարտեն կրթական process-ը, ապա կհամարվեն միանգամից ատեստավորված եւ կշարունակեն ծառայությունը համայնքային ոստիկանության տեսանկյունից։ Այս նախաձեռնությունը թույլ կտա շուրջ 250,000 ՀՀ դրամի չափով դրամական բավարարում ստացող ծառայողին արդեն ունենալ շուրջ 500,000 դրամական բավարարում։ Սա մի կողմից կբարձրացնի ծառայության գրավչությունը, բայց մյուս կողմից չի խոչընդոտի այն բոլոր սկզբունքների իրացմանը, որը որ մենք որդեգրել ենք։ Երրորդ փոփոխության համաձայն ծառայության ընդունված աշխատակցին ոչ թե 6 ամիս անց թույլ կտրվի մասնակցել ատեստացիոն գործընթացին, ավելացնելով դրամական բավարարումը, որն էլ լրացուցիչ խթան կդառնա ոստիկանական համակարգ մուտք գործելու որոշման վրա։ Վարչապետն անդրադարձավ ոստիկանական համակարգում ծառայության անցնելու համար պարտադիր պայման համարվող տարիքային եւ արտաքին տվյալներից բխող սահմանափակումներին։ Եթե բանի բոյի ստանդարտը չենք հանել, պետք է հանենք։ Այսինքն ինչ, որ մարդը ենթադրենք 130 սանտիմետրա բոյը։ Հիմա բնությունը իրան տենց է ստեղծել, ինչ։ Բայց գնա ոստիկանություն, ասեն դե բոյդ կարճ է, գնա դպրոց, ասեն բոյդ կարճ է, գնա ուր գնա, ասեն բոյդ կարճ է։ Բայց ինչ անի այդ մարդը լավ։ Այսինքն չենք հարցնում, դու ի վիճակի ես այդ աշխատանքի համար անհրաժեշտ IQ ունես, թե չունես։ Եվ այլն եւ այդպես շարունակ։ Նիկոլ Փաշինյանն առաջարկեց Պաշտպանության նախարարությունում եւս դիտարկել պայմանագրային ծառայության անցնելու համար սահմանված տարիքային սահմանափակումը վերացնելու հարցը։ Հաջորդ նախագիծը եւս ներկայացրեց ներքին գործերի նախարարը։ Առաջարկվում է ամբողջությամբ թվայնացնել տրանսպորտային միջոցի հասարակ գրավոր գործարքի կատարումը եւ դրանից ծագող տրանսպորտային միջոցի նկատմամբ սեփականության իրավունքի, ինչպես նաեւ գրավի կամ լիզինգի պայմանագրով վարձակալության իրավունքի պետական գրանցումը, նախատեսելով անձի ցանկությամբ թվային հաշվառման վկայագիր ունենալու հաշվառման համարանիշները չփոխարինելու, իսկ դրանց փոխարինելու դեպքում փոստային առաքմամբ դրանք ստանալու հնարավորություններ։ Այս բոլոր process-ներն ըստ էության թույլ կտան միանգամից ամբողջ գործընթացն իրականացնել թվային հարթակում։ Սարգսյանի խոսքով թվային լուծումները գրեթե պատրաստ վիճակում են եւ առաջարկում են այս կարգավորումները ուժի մեջ դնել այս տարվա սեպտեմբերի 1-ից։ Այս կերպ քաղաքացիները կկարողանան հաշվառման քննական ստորաբաժանումներ չայցելելով թվային հարթակից օգտվել անգամ ոչ աշխատանքային օրերին։ Նախագծի երկրորդ բաղադրիչով էլ, եթե պայմանական վարկով կամ լիզինգով տրանսպորտային միջոց է անձը ձեռք բերում, ֆինանսական կազմակերպությունը դարձյալ հարթակի միջոցով ինքնաշխատ եղանակով գրավի իրավունքը կկարողանա գրանցել առանց հաշվառման քննական ստորաբաժանում այցելելու։ Գնալ, փորձել, աշխատել եւ բերել այդ փոփոխությունները, որովհետեւ այո, հեղափոխությունը հեշտ է, փոփոխությունն է դժվար։ Ինչքանով է այս համակարգն աշխատում, վարչապետն առաջարկեց գնալ Էրեբունու ավտոշուկայում տեսնել։ Նիկոլ Փաշինյանն անդրադարձավ ավտոշուկայում դալարների առկայությանը։ Նա ասաց, որ եթե ավտոմեքենաների տրանսֆերի ուսումնասիրություն արվի, կարող է պարզվի, որ կա մի հսկայական տոկոս ավտոմեքենաների նվիրատվությունների եւ այլնի, որովհետեւ ըստ նրա դիլերը պետք է աշխատի հարկային դաշտում, ավելացված արժեքի հարկ եւ այլն։ Այդտեղ ինչի է այդքան գրավիչ, որովհետեւ այնտեղ ավելացված արժեքի հարկ, շրջանառության հարկ եւ ընդհանրապես հարկ չկա, կամ հիմնականում չկա, կամ դե հիմի այստեղ արդեն եկանք հասանք, իսկ ուր է նայում պետական եկամուտների կոմիտեն, իսկ ուր է նայում ոստիկանությունը, իսկ ուր է նայում Երևանի քաղաքապետարանը, իսկ ուր են նայում տեսչական մարմինները։ Վարչապետն արձանագրեց հեղափոխությունից 7 տարի անց կառավարությունը դարձել է կոնֆորմիստ եւ դրա հետ իրենից սկսած խնդրեմ ունեն բոլորը։ Չստացվի, որ մենք այս ամեն ինչը չենք տեսնում։ Մենք այս ամեն ինչը տեսնում ենք, խորանում ենք, հասկանում ենք, բայց նաեւ այնքան խնդիրները, ինչքան խորանում ենք, այնքան խնդիրներ են իհայտ գալիս։ Եվ տեսեք թվում է թե մի պարզ հարցը, որը պետք է 1-2 նախադասություն ասել եւ փակվի, տեսեք ինչքան շերտեր բացահայտվեց։ Չասեցի, բա ուր է նայում ՊՎՑ։
Պետությունը կսուբսիդավորի սպանդանոցի կողմից յուրաքանչյուր խոշոր եղջերավոր կենդանու սպանդի ծառայության մատուցման համար սպանդանոցի կողմից վճարի չափով, բայց ոչ ավելի քան 10,000 դրամ։ Այս նախագծով էլ էկոնոմիկայի նախարարի խոսքով ավստրիական փորձը հաշվի առնելով սպանդանոցային մորթը խթանելու համար մոտիվացիոն մեխանիզմներ են մշակվել։ Եվ այսպես սպանդանոցի սեփականատերը նախ կդիմի իր համայնքին, եթե ունի էլեկտրոնային ստորագրություն, կլրացնի այն կստորագրի, ապա եւ համայնքը եւ էկոնոմիկայի նախարարությունը ավտոմատ կերպով կդնեն այդ ստորագրությունը։ Իսկ եթե սպանդանոցի սեփականատերը չունի էլեկտրոնային ստորագրություն, ապա նախարարի խոսքով պիտի տպի, լրացնի եւ ուղարկի էլեկտրոնային փոստով։ Մորթից հետո էլ ենթամթերքները պետք է վերադարձվեն բնակչին։ Նիկոլ Փաշինյանն ասաց, որ որոշումը ելփին գյուղ իր չնախատեսված այցելության արդյունքում է ծնվել, երբ բնակիչները ներկայացրել են սպանդանոցային ոլորտին առնչվող խնդիրները եւ որոշվել է լուծել դրանք։ Տիգրան Ուղակիմյան, Հորիզոն։